Ես համաձայնել եմ մնալ Հայաստանի Հանրապետության վարչապետ, որ իրականացնեմ Կազանյան փաստաթուղթը։ Երեկ իր ծավալուն հարցազրույցի ժամանակ հայտարարել էր երրորդ նախագահ Սերժ Սարգսյանը, խոսելով Կազանյան փաստաթղթի մասին։ Մտնում է սինխրոնը։ Համաձայն չեմ ոչ միայն այսպես ձգձգելու այդ տեսության հետ, այդ մտքի հետ, համաձայն չեմ ձեր դրանից առաջ արտահայտած մտքի հետ, որ Կազանյան փաստաթուղթը ենթադրում էր տարածքային զիջումներ։ Կազանյան փաստաթուղթը ենթադրում էր Լեռնային Ղարաբաղի կարգավիճակ Ադրբեջանից դուրս։ Նորից եմ ասում, դեն շպրտեք ձեր գլխից, թե ինչ ենք մենք տալու, ինչ էինք մենք տալու։ Դուք մտածեք նրա մասին, թե մենք ինչ էինք ունենում։ Ստանալու ենք միջազգայինորեն երաշխավորված կարգավիճակ։ Մենք ստանալու էինք միջազգայինորեն երաշխավորված խոստում, որ Լեռնային Ղարաբաղի վերջնական կարգավիճակը պետք է որոշվի Լեռնային Ղարաբաղի բնակչության ազատ կամ արտահայտմամբ, որը ունի պարտադիր իրավական ուժ և որի օրակարգը ոչնչով չի սահմանափակվում։ Իսկ ինչ էր ենթադրում Կազանյան փաստաթուղթը, այն ստորագրվել է 2011 թվականին Ռուսաստանի, Ադրբեջանի և Հայաստանի նախագահների կողմից Կազանում կայացած երրակողմ հանդիպման արդյունքում։ Այն ենթադրում էր, որ հարցը լուծվելու է Ղարաբաղյան կարգավորման հիմնարար սկզբունքների հիման վրա, որը ենթադրում էր հետևյալ քայլերը ըստ հերթականության։ Հայկական ուժերը դուրս են գալիս Աղդամի, Ֆիզուլի, Ջեբրահիլի, Զանգելանի և Ղուբաթլուի շրջաններից, Լեռնային Ղարաբաղը նախկին լղիմ սահմաններում, ինչպես նաև Քարվաճարն ու Լաչինը ստանում են ժամանակավոր անցումային միջանկյալ կարգավիճակ։ Լեռնային Ղարաբաղի իշխանությունները միջանկյալ ժամկետի ընթացքում միջև իրավական վերջնական կարգավիճակի հստակեցումը իրականացնեն օրենսդիր և գործադիր իշխանություն, կստանան արտասահմանյան երկրների և միջազգային կազմակերպությունների ֆինանսական օժանդակություն։ Աղդամի, Ֆիզուլիի, Ջեբրահիլի, Զանգելանի և Ղուբաթլուի շրջաններ են վերադառնում ներքին տեղահանված անձինք։ Ստեղծված նոր ստատուս քվոյի պայմաններում Ղարաբաղ-Ադրբեջան սահմաններում տեղակայվում են խաղաղապահ ուժեր։ Քարվաճարի և Լաչինի ոչ միջանցքային մասի վերադարձը տեղի է ունենում այն բանից հետո, երբ անցկացվում է քվեարկություն որոշելու Լեռնային Ղարաբաղի իրավական վերջնական կարգավիճակը։ Լեռնային Ղարաբաղում անցկացվում է վերջնական իրավական կարգավիճակը որոշելու շուրջ քվեարկություն։ Նշենք, որ Կազանի փաստաթուղթը մերժել է Ադրբեջանը, ներկայացնելով մոտ 1 տասնյակ փոփոխություններ։ Հավելենք, որ Կազանի փաստաթուղթը իր փիլիսոփայությամբ շատ մոտ էր 1997 թվականին փուլային տարբերակին, որին բազմաթիվ վերապահումներով Հայաստանի առաջին նախագահ Լևոն Տեր-Պետրոսյանը իր համաձայնություններ տվել, սակայն իշխանության ուժային թևը Վազգեն Սարգսյանի և Ռոբերտ Քոչարյանի գլխավորությամբ դեմ էին և Լևոն Տեր-Պետրոսյանը հրաժարական տվեց։